Հարգալություն պարոն Ջանջուղացյան, հաջորդ հարցի համար պարոն Էդմոն Մարուկյան, համեցեք պարոն Մարուկյան։ Շնորհակալություն պարոն Ջանջուղացյան, ես մի հարց ունեմ, որը կապված է ավանդների փոխհատուցման ծրագրի հետ։ Ուրեմն պետությունը ասում է, մենք ավանդները չենք վերադարձնում, փոխհատուցում ենք եւ դա սոցիալական ծրագիր է։ Այդ իսկ պատճառով, երբ որ անձը մահանում է, որ հերթում սպասում էր, նա ժառանգը չի ստանում, քանի որ դուք ասում եք, որ դա ախզելիորեն կապված է այն անձի հետ, որը որ պետք է ստանար։ Չնայած այդտեղ իրավական լուրջ խնդիր կա, բայց հիմա երկրորդ հարցը. Եթե ավանդը չի վերադարձնում պետությունը, ապա ինչպես եք դուք բյուջեի մեջ նշում ամեն տարի, որ դուք այս չափով, որքանով որ ավանդը փոխհատուցվել է, պետական պարտքը մարել եք։ Եթե պետական պարտքը մարում եք, նշանակում է ավանդը վերադարձում եք։ Եթե վերադարձում եք, որ մարդիկ մահանում են, ուրեմն տվեք ժառանգներին։ Եթե ժառանգներին չեք տալիս, փոխհատուցումը ուրեմն պարտքը մնում է այնքան, որքանով որ կա պետության պարտավորությունը։ Այսինքն մի հատ իրավական կազուս ունենք, որ բյուջեում նշված է, ես 2 տարի առաջ եմ այդ հարցը բարձրացրել, բայց այս պրակտիկան շարունակվում է։ Ինչպես կմեկնաբանեք կատարողական իրույսի ներքո, որ այդ, այսինքն մի կողմից մարդկանց ասում ենք, մենք ավանդը չենք վերադարձնում, մյուս կողմից պետության պարտքը մենք հանում ենք, էլի թաքուն տենց տանում ենք, բան, մյա դնդե տողա գրած, գրածա պարտքից այսքան նվազեց, ավանդը վերադարձրել ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պետական պարտքի կառուցվածքը եւ բովանդակությունը սահմանված է օրենքով եւ ձեզ ներկայացված փաստաթղթերում պետական պարտք, եթե ես ճիշտ եմ հասկանում, այդ հասկացության ձեր օգտագործումը բխում է հենց այդ սահմանումից, ապա դրա մեջ ներառված չի այն պարտավորությունները, որի մասին դուք հիշատակեցիք, այսինքն դա պետական պարտքի մաս չի։ Մենք հստակ պետական պարտքի սահմանման համաձայն հրապարակում ենք, թե ինչ բաղադրիչներից է բաղկացած պետական պարտքը։ Այլ հարցը, որ այո, դուք իրավացի եք, այդ դեպքում փոխհատուցում է եւ սոցիալական ծրագիր է, եւ այն չափով, որքանով հաշվառված են այդ պարտավորությունները, բնական է, որ այդ փոխհատուցումները տալուց հետո այդ պարտավորությունները դադարում են հաշվառվել, բայց դրանք չեն դիտարկվում որպես պետական պարտքի մաս, ու այդ տեսակետից վստահ չեմ, որ ես լավ պատկերացնեմ, թե ինչ նկատում եք, երբ որ ասում եք իրավական կազմուս կա, թեպետ չեմ բացառում, որ իսկապես կարող է լինել, բայց նորից եմ ասում, պետական պարտքի բաղկացուցիչ չի հանդիսանում ձեր նշած պարտավորությունները։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան, արձագանքման համար։ Շնորհակալություն։ Պարոն Ջանջուղացյան, խնդիրը հետևյալում է. Եթե մենք պարտավորություն ունենք այդ մարդկանց նկատմամբ, ուրեմն եթե ինքը մահանա էլ, մենք պետք է տանք ժառանգին։ Մենք ժառանգին չենք տալիս, տալիս ենք հաջորդ համարին, բայց հետո կատարողականում գրում ենք, որ այս մարդկանց նկատմամբ պարտավորությունները կատարել ենք։ Սոցիալական ծրագիրը պետական պարտքի պարտավորություն չի։ Այստեղ ուղղակի սոցիալական ծրագրի տակ մենք այդ ավանդից փոխհատուցում ենք, հետո պետական պարտից հանում ենք, բայց որ մարդը մանում է, չենք տալիս, սա է խնդիրը։ Եթե մենք ժառանգին չենք տալի գումարը, մենք իրավունք չունենք պարտից հանել, պետությունը ուրեմն շարունակում է պարտավորում մնալ, երբ որ փող ունենա, պետք է տա ժառանգներին, հետո չի կարող ասել, գիտեք, բանը այնտեղ փոխհատուցում էր։ Սա է հարցը, որ իրավական լուրջ խնդիր կա, մարդիկ մանում են այդ հերթերում սպասելով, ժառանգներն չեն ստանում, որովհետև ասում են, դա ավանդը մենք չենք վերադարձնում, սա սոցիալական ծրագիր է։ Գիտեք, կարող է մի քիչ անտեղի համառություն եմ անում, բայց իմ տպավորությամբ, քանի դեռ դա չի ճանաչվել որպես պետական պարտք, չի կարող դիտարկվել, որ մահանալուց հետո այդ պարտավորությունը պետք է շարունակել հաշվառվել, որովհետև ինքը չի ճանաչվել որպես պետական պարտք։ Եվ եթե պարտավորություն ա եղել որևէ մեկի նկատմամբ, որը դադարել ա որևէ պատճառով, դա չի կարող շարունակել հաշվառված մնալ։ Թեպետ նորից եմ ասում, չեմ պնդում այս ինչ որ ասում եմ, ուղղակի որքան հիշում եմ, այս հարցին անդրադարձ եղել ա նաև հանձնաժողովում, որտեղ նախարարը, եթե չեմ սխալվում, արձագանքեց եւ վերաբերմունքը արտահայտեց, բայց վստահ չեմ էլի, որ սա այն ինչ որ իմ ասում եմ ճիշտ է, ամենդեպս համաձայնվում եք, խնդրում եմ, որ սա այս մի դրվագի խնդիր չի էլի, այսինքն 2015 թվականին չի, որ վերաբերում է միայն, սա խնդիր է, որը հավանաբար քննարկման առարկա է եւ պետքա լուծում գտնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար հակամ